Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչության աշխատակիցները, հետևողական պայքար տանելով կոռուպցիոն երևույթների դեմ, համագործակցելով Հայաստանի հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի աշխատակիցների հետ, բացահայտել են Հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարության աշխատացի կողմից առանձնապես խոշոր çapերի կաշառք պահանջելու և ստանալու դեպք։ Զինապարտ քաղաքացուն ծառայության հետ անհամատեղելի առողջական խնդիրների բացակայության պայմաններում ապարտադիր ժամկետային զին հրամանատարական 2 անգամ ստանալով Պարտադիր զինվորական զորակոչիչ ստարկետման իրավունք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախի Հանրապետությունում հայտարարված ռազմական դրության պայմաններում վերջին երրորդ անգամ 2021 թվականի ձմրանը բժշկական զննությունն առանց խնդիրների անցնելու այնը Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ ամրագրված հիվանդությունների ցանկում սահմանված մտածածին հիվանդություն զեվակերպելու արդյունքում Պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատվելու եւ տասօրում հաշվարվելու նպատակով դիմել է իր ազգանի ցանոթին հայաստանի հանրապետության պաշտպանության նախարարության աշխատակից հանդիսացող ԽԴ-ին ով խոստացել է իր լիազորությունների շրջանակներում լուսում տալ նշված հարցին իսկ կատարված ապօրինի գործողությունների համար որպես կաշառք պահանջել է առանձնապես խոշոր չափերի 1.574.940 ՀՀ դրամին համաժեք 3000 ԱՄՆ դոլար գումար կաշառք տվողի եւ կաշառք ստացողի միջև կաշառքի շուրջ համաձայնության գալուց հետո ԽԴ-ն իրականացրել է իր լիազոր դարություններից բխող ակնհայտապորինի գործողություններ, ինչի արդյունքում ռազմական դերության պայմաններում ՌԿ-ն ազատվել է ժանկետային զինվորական կամ այլ ընդրանքային ծառայության հերթական զորակոչից, այդ ծառայությունից ազատելու Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով հիմքերի բացակայության դեպքում, որից հետո Այլանդի օժանդակությամբ ձեռնամուխ ելել 3000 ԱՄՆ դոլարը Հայաստանի Հանրապետության բանկերից ձեռքբերելու և ճշտոնատար անձին տալու խոստման իրականացմանը Դեպքի արդյով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի նախաքննությամբ ձեռնարկված քրեադատավարական եւ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2021 թվականի ապրիլի 20-ին ժամը 23:30-ին ՌԿ-ի կոգմից Այլանդի միջոցով կաշառքի առարքա 3000 AMD դոլար գումարը Պաշտոնատարան Զինտալուց հետո հայտնաբերվել եւ վերմանեն յենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տարածքային ստորաբաժանումը Քրեական գործով կատարված քննչական ու դատավարական մեծացավալ գործողությունների կատարված խուզարկությունների արդյունքում հայտնաբերվել է կաշառքի առարքա 3000 ԱՄՆ դոլարը։ Բարձվել են կատարված հանցագործությանը առնչություն ունեցած անձանց ինքնությունները, ովքեր ելման են ընթարկվել Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության Սյունիքի մարզային վարչություն ու ձերբակալվել եւ որպես կասկադյալ հարցահերդությունների ժամանակ տվել են խոստովանական ծուցմունքներ։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ անցանկ կատարած անձանց ամբողջական շրջանակը ապարզելու նրանց արարքներին համարժեք քրեայ իրավական գնահատական տալու ուղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ հանրային կառավարման տարբեր ոլորտներում արկա կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու դրանք իսպար բացարերու գործելա wołչը կրելու է շարունակական բնույթ, այդ կապակցությամբ ցուցաբերվում է առավել անհանդուրժողական մոտեցում։ Ցանոցում ինտրադրիալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեγάդերվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա metaTagորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած դատավճրով։